Իրավիճակը կարծես թե պարզ է այն երկրների հետ, որոնք ճանաչել են Հայաստանի Հանրապետությունը և մենք ունենք դիվանագիտական հարաբերություններ կամ նույնիսկ կամ ներկայացություններ չունենք որևէ ձևով, իսկ ինչպես է կարգավորվում այս հարցը այն երկրների հետ, ում հետ մենք չունենք դիվանագիտական հարաբերություններ և ավելին այդ երկրները չեն ճանաչել Հայաստանի Հանրապետությունը։ Օրինակ ես գիտեմ, որ մենք ունեցել ենք մի այդպիսի դեպք, Սաուդյան Արաբիայի մի քաղաքացի էր մեր ազգային անվտանգության ծառայության մեկուսանում, հետո այդպես տարատեսակ մեկնաբանություններ եղան նրա ճակատագրի հետ կապված։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, վերջից սկսեմ, Սաուդյան Արաբիայի քաղաքացու հետ կապված դա հանձնման վարույթ էր, այսինքն չկար դատավճիռ և այլ երկիր էր պահանջել, բայց ընդհանուր առմամբ ձեր հարցի ընդհանուր թերևս պատասխանը այն է, որ եթե երկողմ համաձայնագրերով չեն միայն կարգավորվում այս կարգի հարցերը, կամ բազմակողմ միջազգային ինստրումենտներ, այսինքն կոնվենցիաներ և այլն, որոնք որ ընդհանուր հովանոցային և հիմնական կարգավորումներն են տալիս, և երկրները գնում են որպես կանոն երկկողմանիների ճանապարհով, երբ որ ունեն որոշակի իրավական համակարգերի տարբերություններ և ճշգրտման միջոցով ճշգրտում են անում այս երկկողմանի համաձայնագրերով։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ, ինչպես է սա աշխատում այն երկրների հետ, թե որոնք չունենք այս հարաբերությունները, միջազգային սկզբունքը փոխադարձության սկզբունքն է, և սա մեր քրեական դատավարության օրենսգրքում էլ ունենք, փոխադարձության սկզբունքով, այսինքն երկրները նայում են, թե որքանով են այս հարաբերությունների մեջ փոխադարձության սկզբունքը առկա, և գնահատման իհարկե հայեցողություն է ստեղ, իրականացնում են, սա վերաբերում է և հանձնումներին, և դատապարտյալների փոխանցումներին, բայց Սաուդյան Արաբիան հանձնման դեպքեր, այստեղ խոսքը վերաբերում է դատապարտյալի փոխանցմանը։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Իսկ եթե խոսքը Պակիստանցու մասին է, մենք Պակիստանի հետ չունենք որևէ կարգի հարաբերություն, ավելին Պակիստանը թշնամական հարաբերություններ ունի և հայտարություններ է անում ամենաբարձր մակարդակով Հայաստանի կապակցությամբ և վերաբերյալ։ Ինչ է մեր գործողությունը, օրինակ, իրենց քաղաքացու նկատմամբ։ Շնորհակալություն, ճշգրտման համար, տեսեք, ընդհանրապես պրոցեսի տեսակետից կարծիքներ են հավաքվում և այլն այս որոշումները կայացնելու հետ կապված, բայց մի բան հստակ է, որ առնվազն հանձնումների և դատապարտյալների փոխանցման դեպքում կան հիմնարար սկզբունքներ, որ մյուս կողմը, բացի այս հարաբերությունների ճանաչելության հետ կապված, պետք է ուշադրություն դարձնի դա խոշտանգումների, մահապատժի հնարավորություններ, ռիսկը, եթե կա և եթե անձը կոչում է դա, այս դեպքերում ուղղակի որևէ միջազգային ինստրումենտ արգելում է ուղղակիորեն հանձնումը կամ փոխանցումը։ Ինչ վերաբերում է Պակիստանի օրինակին, ես կդժվանամ հիմա ձեզ պատրաստ օրինակով ասել, թե որոշումը այսպիսին կլինի, բայց իհարկե արտաքին քաղաքականության ուղղությունները բնականաբար հաշվի են առնվում, քանի դեռ կա պետության հայեցողությունը։